սա կարևոր հանգրվանային միջոցառում էր, որովհետև Բարգավաճ Հայաստանը առաջին անգամ հենց իր մեջից անջատված տարբեր քաղաքական ուժեր հենց մասնակցում էին որպես քաղաքական մրցակից Բարգավաճ Հայաստանի հետ։ Սա որևէ այլ քաղաքական ուժի հետ այսպիսի բան չէ, միայն մեզանում է, եւ դրա համար մենք գոհ ենք այդ արդյունքներից, որ այդ դիմակայելով նաեւ այդ բոլոր մրցակցային խնդիրներին մենք կարողացանք արժանապատիվ դեպս բացել։ Ինչ վերաբերում է Վանաձորին, հա, հարցեք կարող եք անել։ Ինչ վերաբերում է Վանաձորին, այո, մենք գոհ չենք Վանաձորի արդյունքներից, ճիշտ է, մենք հաղթարել ենք արգելքը, անցել ենք այդ հավաքանի ունենանք, բայց դա մեր կառույցի, տեղական կառույցի եւ տեխնազուի ուրեմն որոշակի առանձնահատկությունները պայմանավորած, մենք այնտեղ անպայման շատ արագ որոշակի վերադասավորումներ ենք անելու։ Տարբեր համայնքներով, որտեղ որ համամասնական չի, մենք ունենք նորմալ արդյունքներ։ Իսկ Գյումրիում հնարավոր է դաշտ կազմել հանրապետականի հետ, որպեսզի քաղաքապետը հանրապետականի հետ բացառված է, որ Բարգավաճ Հայաստանը դաշտ կազմի։ Բացառված է։ Այսինչ վերածնունդի հետ հնարավոր է քննարկումներ ունենալ, եթե կազմեք կգերազանցեք։ Ուրեմն եթեներով չենք խոսում։ Ես ասացի, որ մենք արդեն բողոքարկել ենք, նաև մյուս քաղաքական ուժերի հետ մենք կոնսուլտացիաների մեջ ենք իրենք էլեն բողոքարկում։ Հիմքեր կա, որ արդյունքների մեջ որոշակի փոփոխություն կլինի։ Քաղաքականությունը չի սիրում եթե։ Կտեսնենք այդ արդյունքները ինչպեսին են, նոր եզրակացություն կանենք։ Հանրապետականի հետ չենք կազմելու որևէ կոալիցիա։ Գիտեք ինչ, ես միշտ ասել եմ, չեմ խոշում նորից կրկնեմ, ընդհանրապես երկրում ոնց որ գործերն են, տենց էլ ընտրությունների ժամանակ, ոնց է մեր երկրում գործերը, տենց էլ ընտրությունների ժամանակ գործերը, այսինքն կարող է մի փոքր երանգները տարբերվի, բայց լայն առումով ոնց որ գործերը ընդեղ են, դեղել էստեղ են։ Նու ես ինքս անձամբերեք ամբողջ օրը Գյումրիում էի, 25-րդ դպրոցում, 27-րդ դպրոցում, 3-րդ դպրոցում, ամենատարբեր տիպի խախտումներ կային, սկսած ուրեմն վարորդական իրավունքով քվեարկելու փաստից, որը մենք արձանագրեցինք եւ չէին արձանագրել որևէ մեկը, ասենք մենք պետք է մտնեինք, հասնեինք այնտեղ, որ արձանագրեին, վերջացած այդ 50 մետր շարավիղը ու տակումները, տարբեր տիպի ինֆորմացիաները մենք ստացել ենք, բայց որ ասեմ, հենց գրածում ենք։ Ողոքներն են, որ հենց բժշկին ավելին ակնկալում արկայացել են կուսակցություններ, հա, ընդրակաշատ բաժանում։ Այդ ես չպետք ասեմ, այդ պետք է դուք դիմեք ասեի օգնություն։ Ամենանի ոչ իշխանական ուժերը ասեմ, ինչու՞ էլ պայմանավորված։ Խոսում են, ասում են, որ պետք է միավորվեն։ Ուրեմն ասեմ, էլի լավ հարց է։ Ուրեմն նախ տարբերակ ենք ընդդիմադիր տարբեր քաղաքական ուժեր, այն ուժերը, որոնք որ ծնվել էին եւ ավելի կարճ ժամկետով կենսագրություն ունեին, չեմ ուզում բոլորին հաթակ նշեմ, դուք տեսակ, որ այսպես դոշ տալով, շատ այսպես պաթոսով խոսել է, քննադատել եւ այլն չաշխատեց։ Այսինքն ես թվում եմ մի կողմից, թե պետք է այն, որ այսպես ուժը քննադատում է, ինչ որ բաներ է ասում եւ այլն, ինչ որ վարկանիշ բերի, բայց տեսանք, որ այդ ժողովրդը հաճո բաներ ասել է, ես էլ եմ ասել, չի դառնում քվեարկության ժամանակ քվե։ Հասկացաք, չէ՞, բարձեմ, չէ՞ ասում։ Ինչ ասենք, ինչ որ դրա համար պետք է դու ունենաս կուսակցական ստրուկտուրաներ, կառույցներ, տարածքային կազմակերպություններ, որի հետ պետք է շատ չարչարվես, աշխատես, եւ դա արդյունք տա։ Այսինքն միայն ունենալ 1-2 լիդեր, որոնք որ կուրս կծեցեն, անդադ քննադատեն, ավելին ոչ թե իշխանության, այլ մյուս ընդդիմադիրներին, արդյունքում դու ասենք թե տեսնում ես, որ արդյունքը ինչպեսին է։ Իհարկե, մի կարևոր միտք եմ ասելու, այն որ կառավարությունը ասում է, որ վիճակը երկրում ոչ թե վատ է, էկոնոմիկա է, այլ ծայրահեղ վատ է, եւ դրա արդյունքում գնում են ձայն են տալի նաեւ իշխանական ուժերին, սա սրանկալում մենք պետք է վերայիմաստավորենք։ Ըստ երևույթին ես մտածում եմ, որ Գյումրիում եւ Վանաձորում կամ համայնքներում ժողովրդը համայնքապետի ընտրությունը շատ չի քաղաքականացնում եւ կապվում է տեղական ընտրությունների հարցերով, ուզում չի կապվում, որ դա երկրում փոփոխությունների է բերելու։